Հակաց։ Ռուսան Խաչատրյան։ Պարոն Ավինյան, դուք խոսեցիք տրանսպորտային միասնական համակարգի հետ կապված, խոսենք նաև թվերով։ Քաղաքապետարանը տրանսպորտային միասնական համակարգի ներդրման համար որքան գումար է հատկացրել և Թելսելը որպես միջնորդավճար ինչքան է վերցրել։ Քաղաքապետարանը 0 դրամ է հատկացրել միասնական տոմսային համակարգ ներդնելու համար, եւ միասնական տոմսային համակարգ ներդնելու համար իրականացված մրցույթը, որ այն ժամանակ կազմակերպվել էր, հենց այդ տրամաբանությունների ընթադրում, որ Երևանի քաղաքապետարանը ներդրման համար գումար չի ծախսելու, եւ այն հաղթող կազմակերպության շահը կանալու էր նրանում, որ ինքը 5 տարիների ընթացքում, որ այդ ներդրումները իրականացնում էր, այդ վերիֆիկատորները գնում էր մետրոյում, այդ անցումները կազմակերպում էր, եւ այդ ամբողջ համակարգի նաեւ սոֆթվերի, այսպես ասած, մասը ապահովում էր եւ սպասարկումը ապահովում էր, ինքը որոշակի 5 տարիների համար ունենում էր որոշակի բան, այսպես ասած, հնարավորություն նոր մարդկանց գրանցելու իր համակարգ, սա է տրամաբանությունը, բայց 5 տարի հետո այդ ամբողջ համակարգը այդ վերիֆիկատորներով, սոֆթով, մյուսով անցնում է Երևանի քաղաքապետարանի։ Իսկ Թելսելի հետ կապված որ միջնորդավճարը որքան է։ Միջնորդավճար որպես այդպիսին չունի Թելսելը։ Շատ լավ, եւ մի հարց, պարոն Ավինյան, դուք քաղաքական այսպես հարցերին առաջացաք, ես մի քիչ այլ տեսանկյունից հարցի մոտենամ։ Ակնհայտ է ամեն դեպքում, որ ներ թիմային խնդիր կա ձեզ հետ կապված, ձեր կուսակցությունում, թիմում կա որոշակի մարդիկ, որոնք ձեր ներկայությունը քաղաքապետի պաշտոնում անցանկալի են համարում։ Այս ներ թիմային պայքարի արդյունքում նաեւ գուցե հերքեք, բայց ամեն դեպքում ակնհայտ է ձեր հայտնի հայտարարությունը խորհրդարանական ընտրությունների ժամանակ, երբ որ դուք ցուցակցություն գրկվեցիք գործարար հատվածի այնտեղ լինելու պարագայում, այսինքն այդ հատվածը ամեն դեպքում շարունակվում է, գուցե այդ հատվածը կամ գուցե դրանց միացել են այլ մարդիկ ձեր դեմ որոշակի այսպես արշավ իրականացնել, այդ մասի մամուլն է գրում, ես չեմ միայն ֆիքսել այդ մասին դրա հետ կապված, անգամ ասում է, որ քաղաքապետարանում այս պահին ձեր տեղակալը Արմեն Փամբուխչյանը, այսպես ասած, ռևիզորի կարգավիճակ վիճակում է եւ վերահսկում է ձեզ։ Խնդրում եմ ամեն դեպքում անդրադառնալ, արդյոք ներթիմային պայքար չկա քաղաքապետի ձեր դեմ, Տիգրան Ավինյանի հանդեպ, եւ արդյոք դա որոշակի հետագայում նաեւ հետևանքներ չի ունենալու։ Գիտեք, ես քաղաքական իմ գործունեության ընթացքում, այսպես ասած, այդ կուլիսային, ինչ որ ներթիմային ինտրիգների մեջ փորձել եմ հնարավորինս չմտնել եւ նույնիսկ չարձագանքել դրանց եւ նույնիսկ դրանց բովանդակության մեջ չմտնել։ Ես փորձել եմ հավատարիմ մնալ այն սկզբունքներին, որոնք որ ի սկզբանե մենք որդեգրել ենք, եւ ես հավատարիմ մնացել եմ այդ սկզբունքներին։ Ես չեմ ուզում մեկնաբանել, որովհետեւ չգիտեմ նման process կա թե չկա, որ անկեղծ չգիտեմ։ Եթե կա, ես կարող եմ ասել, որ ցավակցում եմ այդ մարդկանց, որովհետև իրանք տենց չեն հաջողելու ինտրիգների եւ այսպես ասած մուտիտների կներեք իրենց դաշտում, բայց եթե նաեւ չեմ բացառում, որ առհասարակ չկա նմանատիպ process։ Իսկ ինչ վերաբերում է Արմեն Փամբուխչյանին, Արմեն Փամբուխչյանին ես ինքս ինչապ վստահում եմ,